Բանակը դառել է պահականին բանակ, որովհետև բանակի 90%-ը, այո, միայն պահակություն է անում։ Երբեք լսել զորավարժությունների մասին, ոչ թե պարադի մասին, զորավարժությունների մասին։ Քանի տարի է, չի եղել, ոչինչ չի արվում։ Ժամանակակից բանակը չի կարող լինի պահակային բանակ։ Ուժեղ առաջնորդ ունենք մենք, ուժեղ առաջնորդ այսօր։ Խայտառակություն է, խայտառակություն է, կզած, ծնգած, երկիրը խայտառակող, հարբեցող։ Եւ վերջապես երրորդ կոմպոնենտը, հզոր դաշնակիցը, ամեն օր հետևողական քայլելով փչացնում են հարաբերությունները այդ դաշնակցի հետ։ Ինչի համար։ Որ ստեղծեն մի վիճակ ասելու ձեզ, որ ժողովուրդ ջան, ելք չունենք, մենակ ենք, ոչ ոք մեր կողքին կանգնած չի։ Խեղճ ենք, ուրեմն պետք է ենթարկվենք բոլոր պահանջներին։ Ուրիշ բացատրություն այս ամենը չունի։ Միայն թշնամին է կարող առաջնորդել երկիրը այս տարբերակով։